Կենտրոնի եթերում լուրերի հիմնական թողարկումն է տաղավարում աշխատում է Քրիստինե Սքեսյանը։ Բարի երեկո, մեր եթերում առաջարկում են դիտել։ COVID-19 Հայաստանում մեկ օրում հաստատվել է 372 նոր դեպք, մահացել է 7 քաղաքացի, նրանցից միայն մեկը չի ունեցել ուղեկցող հիվանդություններ։ Որ դեպքում դիմակ կրելը կդառնա պարտադիր բոլոր տեղերում, նույնիսկ տանը։ Վարչապետը վերստին հորդորել է հետևել հակահամաճարակային կանոններին։ Ինչպես է կառավարությունը պատրաստվում աջակցել զրոյից բիզնես սկսողներին, հաստատվել է հակաճգնաժամային 19-րդ միջոցառումը։ Քաղաքական անհրաժեշտություն թե կեղծ օրակարգ, ընդդիմությունը քննադատել է ազգային ժողովին հանրաքվեները չեղարկելու իրավունք տվող նախագիծը։ Կառավարության հետ հարց ու պատասխանի ժամ խորհրդարանում, ինչ խնդիրների են անդրադարձել падգամավորները։ Ինչու են Երևանի ծայրամասերում տնտեսվարողներն ավելի շատ անտեսում անվտանգության կանոնները, տեսչական մարմնի մշտադիտարկման արդյունքները։ Նոր զարգացումներ Սասնա ծռեր խմբի գործով։ Ուշագրավ ինչ հայտարարություններ է արել որպես վկահարցաքննվող անջատված գործով ամբաստանյալ Էդգար Սողոմոնյանը։ Միեդը Ռոբերտ Քոչարյանի մեղսագրվող 300.1 հոդվածի վերաբերյալ իր խորհրդատվական կարծիքը կհրապարակի մայիսի 29-ին, քրեական իրավական նորությունների ամփոփում։ Ինչպես են ճգնաժամային փուլում բանկերը կարողացել աջակցել պետությանն ու հաճախորդներին, գլխավոր դրամատան պաշտոնյայի հաշվետվությունը։ Թանգնվեր Վրաստանի առաջին հանրապետության հռչակման 102-րդ տարեդարձի առթիվ։ Ռուսական Գազպրոմն ընդառաջել է գազի գինը նվազեցնելու Թբիլիսիի առաջարկին։ Այժմ այս եւ այլ իրադարձությունների մասին առավել հանգամանալից Հայաստանում մայիսի 27-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսով վարակման 372 նոր դեպք, ապաքինվել է 35, մահացել 7 քաղաքացի։ Նրանցից միայն մեկը 56 տարեկան տղամարդը չի ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 5 դեպք, երբ պացիենտների մոտ հաստատվել է կորոնավիրուս, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 44-ն է։ Այսպիսով հաստատված դեպքերի թիվը մեր երկրում հասել է 7774-ի, մահացածների թիվը 98-ն է, ընդհանուր ապաքինվածներին է 3255, փաստացի բուժվողներին է 4377, մեկ օրում թեստավորվել է 1124 մարդ, ընդհանուր թեստավորվածների թիվը 53678 է։ Արտոնյալ վարկեր զրոյից բիզնես սկսողների համար։ Կառավարությունը հաստատել է հակաճգնաժամային 19-րդ միջոցառումը։ Այն կոժանդակի Հայաստանի քաղաքացիներին ու առանձին տնտեսվարողներին հաղթահարել կորոնավիրուսի տնտեսական հետևանքների ազդեցությունը մրցունակ գործարար ծրագրեր իրագործելու եղանակով։ Բժշկի ցուցումով ինքնամեկուսացված սոցիալապես խոցելի խմբերին կհատկացվի սննդամթերք, սանիտարիա-հիգիենիկ պարագաներ։ Կառավարությունը այդ նպատակով մարզերից յուրաքանչյուրին 5 միլիոնական դրամ է տրամադրել։ Գործադիրը նաև հաստատել է Ադրբեջանից բռնագաղթած անձանց բնակարանով ապահովման ծրագրի երկրորդ փուլը։ Բնակարանի գնման վկայագիր կհատկացվի 185 ընտանիքի։ Կրել դիմակ, երկրորդը պարբերաբար ախտահանել կամ լվանալ ձեռքերը և երրորդը պահպանել սոցիալական հեռավորություն։ 3 պարզ կանոն կիրառելու պարագայում կարող ենք կորոնավիրուսի ցուցանիշները հասցնել զրոյականի։ Հերթական անգամ բարձրաձայնում է վարչապետը, հորդորում հետևել դրանց։ Երկրում կան հազարավոր վարակագիրներ, որոնք նույնիսկ չգիտեն, որ վարակագիր են։ Հետևաբար, եթե կա ախտորոշված 7000 դեպք, ապա նշանակում է կա 14000 վարակագիր։ Եթե կանոնները չպահպանվեն, մենք դիմակի կրումը պարտադիր կդարձնենք բոլոր տեղերում առանց բացառության։ Եվ դեռ հենց հարցի մեջ կդնի, տան մեջ պարտադիր կդարձնենք, թե չէ։ Ես մի քիչ չափազանցնում եմ բնականաբար։ Այսինքն մարդը տնից դուրս գա եկավ առանց դիմակի, կարող ենք մենք այդպիսի որոշում կայացնել, որ կտուգանվի։ Կորոնավիրուսի տարածման կանխման անվտանգության կանոնների խախտումներ արձանագրվում են, տեսչական մարմինները հիմնականում աշխատում են առավել ռիսկային ոլորտներում՝ արտադրամասեր, խանութներ, բանկեր, սննդի օբյեկտներ։ Ես մեկ շաբաթվա ընթացքում հանրային սննդի շուրջ 87 օբյեկտ է փակվել, եւս 12-ը այսօր երևի Պարետի որոշմամբ կփակվի, այդ աշխատանքները շարունակական բնույթ են կրելու։ Առաջիկա 4 օրերը վարակի տարածման առումով ռիսկային են։ Տեղեկություններ կան, որ ուսումնական տարվա ավարտի հետ կապված որոշ խմբեր լոկալ միջոցառումներ են նախատեսում։ Մենք խոստացել ենք, որ համավարակի հաղթահարման եւ հնարավորություններ ունենալ դեպքում մենք մեկ օր կնշանակենք եւ ամբողջ պետությունում կնշենք այդ օրը եւ միասին այդ օրը կնշենք, բայց հիմա պետք է զերծ մնալ։ Հետագայում տեղեկատվությունը, երբ որ մենք կհավաքենք, թե որտեղ են, ովքեր են նման միջոցառումներ արել կանոնների խախտմամբ, պետքա կարծում եմ դա որոշակի կոնկրետ հետևանք ունենա դպրոցների տնօրենների եւ համայնքների ղեկավարների հետագա գործունեության գնահատականի վրա։
Գործադիրի նիստում հակաճգնաժամային հերթական 19-րդ ծրագիրը հաստատվեց։ Կառավարությունը կաջակցի 0-ից բիզնես ստեղծել։ Մենք ասում ենք հետեւյալը, որ եթե դուք ունեք բիզնես գաղափար, դուք պետք է մասնակցեք դասընթացի եւ այդ դասընթացի հաջող ավարտելու պարագայում պետությունը ձեզ կաջակցի մինչև 10 միլիոն դրամ վարկ պլյուս դրամանշնոր ստանալ։ Այսուհետև անկախ բողոքողի արկայությունից շինարարությունն ավտոմատ չի կասեցվի, այլ կկասեցվի համապատասխան հիմքերի արկայության դեպքում։ Կառավարության նիստում հավանության արժանացավ այս նախագիծը, ներկայումս մոտ 450 միլիոն դոլարի կանգնած շինարարություն ունենք, նկատում է վարչապետը։ Այսինքն հիմա էլ դատարանը հնարավորություն ունի շինարարությունը կասեցնել, բայց ոչ թե ինքնաբերաբար, այլ ամեն առանձին դեպքը միջնորդություն կարող են ներկայացնել, քննարկվում այդ միջնորդությունը, եթե դա հիմնավոր է, տեղի ունենում կասեցման որոշում։ Հարցի քննարկման ժամանակ զավեշտալի դեպք արձանագրվեց։ Վնասով է փոխհատուցում, որևէ մեկը փոխհատուցում է։ Ոչ հարգելի դատա, պարոն վարչապետ, արդեն ինձ դատավարության շրջանակներում մասնագիտական է։ Փոփոխություններ գույքահարկի ոլորտում այն ավելանալու է։ Պետական բյուջեն համախառն ազգային գրպանը եւ դրան պետք է վերաբերվել այնպես, ինչպես ընտանեկան բյուջեին, նշեց վարչապետ Փաշինյանը։ Հասմիկ Օհանյան, Էպիկենտրոն։ Արցախի առողջապահության նախարարությունից հայտնում են, որ ստացվել են նախորդին Հայաստան ուղարկված 56 փորձանմուշի արդյունքները։ Նոր կորոնավիրուսի վարակը հաստատվել է եւս 4 քաղաքացու մոտ, որոնք Շահումյանի շրջանում հաստատված օջախի նույն շրջանակից են։ Մեկուսացվել է 4 քաղաքացի, ընդհանուր թեստավորումների քանակը 789 է։ Խորհրդարանը շարունակել է քննարկել հերթական նիստերի գերծ ծանրաբեռնված օրակարգի հարցերը, որոնց թվում է եղել նաև ազգային ժողովին հանրաքվեները չեղարկելու իրավունք տվող աղմկահարույց նախագիծը։ Այն թեժ քննարկման է արժանացել, քանի որ ընդդիմադիրները սկզբունքային անհամաձայնություններ են հայտնել իշխանության առաջարկին։ ԲՀԿ-ականներն առաջարկը բնութագրել են որպես կեղծ օրակարգից բխող եւ հակասահմանադրական։ Օրակարգում է եղել նաև ոստիկանության նոր համակարգի մասին օրենսդրական խոշոր փաթեթը։ Նախորդին քննարկված նախագծերն ընդունելուց հետո խորհրդարանը շարունակեց ոստիկանությունում նոր բարեկային ծառայություն ներդնելու մասին օրինագծի քննարկումը, որը ընդհատվել էր հարցերի փուլում։ ԲՀԿ-ական Արտյոմ Ծառուկյանին հետաքրքրում էր համալրվող մեքենաների տեխնիկական հագեցվածությունը։ Այդ վարչական իրավախախտման արձանագրությունները ավտոմատ կերպով, այսինքն երբ որ տվյալները մոտ կանենք, մնացածը էլեկտրոնային եղանակով միանգամից այդ շտեմարանները կբեռնի ու կթեթևացնի, այսինքն միանգամից արձանագրությունը մենք ավտոմատ մոտ կանենք համակարգ։ Պլանավորում ենք սենց գործիք, թե ոչ։ Օպերատիվ կառավարման կենտրոնը նույնպես ունենալու է իր տեխնիկական եւ ծրագրային ապահովումը, որը ուղղակիորեն կապված է լինելու բարեկային ծառայության հետ, եւ այստեղ ավտոմատացումը կենտրոնական դեր է ունենալու։ Մենք այս ընթացքում նաեւ քննարկում ենք եւ ոչ թե քննարկում ենք, արդեն ունենք ծրագիր բարեկային ծառայողներին պլանշետներով հագեցնելու հնարավորություն, որպեսզի նրանք այդ ձեռամբ արձանագրություններ չկազմեն, դա հնարավորություն կտա հասանելիություն ունենալ տարբեր բազաներին եւ էլեկտրոնային կազմել արձանագրություններ։ Ներկայումս Երևանի ճանապարհային ոստիկանությունում եւ Պարեկապահական ծառայությունում միասին վերցրած կա 1000 ծառայող։ Փոփոխությունից հետո թիվը կրճատվելու է մինչեւ 700-ի, ասաց Արդարադատության փոխնախարարը ի պատասխան Միքայել Մելքումյանի հարցին։ Պատգամավորին հետաքրքիր էր նաեւ ֆինանսական կողմը։ Ծախսային իմաստով մենք ինչ ծախսեր ենք անում փաստացի եղածի վրա եւ ինչ ծախսեր ավելացվում են, մնում է նույնը, թե ունենք խնայողություններ։ Նրանց տարեկան աշխատավարձային ֆոնդը շուրջ 3 միլիարդ դրամ է, այսինքն ՊՊՑ եւ ՃՎ Երևանի մասով, իսկ նոր բարեկային ծառայության դեպքում մենք ունենք 4.3 միլիարդ, բայց տարեկան աշխատավարձային ֆոնդ։ Մենք նաև հաշվի ենք առնում, որ ՊՊՑ ՃՎ-ի գծով մենք ունենք նաև ապարքեվատրման ֆոնդ, եւ այս ֆոնդի գումարային հաշվարկը համադրելով 4.3 միլիարդի հետ, մենք մի բան էլ խնայում ենք։ Ընդգծելով բարեփոխումների անհրաժեշտությունը Վահեն Ֆիաջյանը նույնպես ուշադրություն հրավիրեց նախագծի ֆինանսական կողմի վրա։ Այդ 12.9 միլիարդ դրամից 8.4 միլիարդ դրամը կհատկացվի Հայաստանի Հանրապետության պետական բյուջեից։ Հարգելի գործընկերներ, այստեղ զուտ արդյունավետության մասին է խոսքը գնում, այն պարագայում, երբ որ այսօր մեր երկրի քաղաքացիները սոցիալական բազում դժվարություններ են կրում, շատ ոլորտներ կան, որ կանգնած են անդուդի եզրին,
Եվ այս մարդկանց օգնության կարիք կա, եւ պետական բյուջեն ես կարծում եմ հատկապես այս ժամանակահատվածի համար ավելի նպատակային պետք է իրականացնել եւ ծախսել։ Էնֆիաջենը մտահոգությունը դիտարկեց համաճարակի համատեքստում, իսկ ազգային ժողովի նախագահը պայմանավորված այդ համաճարակով շարունակում է խստորեն վերահսկել դիմակ կրելու պայմանը։ Հերթական նկատողությունը լուսավոր Հայաստան խմբակցության անդամներին։ Հարգելի падգամավորներ, հարգելի տիկնայք падգամավորներ, դիմակը զարդ չի, դիմակը խնդրում եմ շարունակել կրել։ Ինչ եք ճպցնում, տիկին Սամսոնյան, չեք ուզում դուրս եկեք։ Ճպցնելը որն է։ Հասկացա, ես տեսել եմ, որ դուք վաղուց ժամանակ առ ժամանակ, ես հո բան չեմ, դեսպոտավարի չեմ, տեսնում եմ, որ մարդիկ երբեմն հանում են դիմակը, երբեմն բան են անում, բայց տեսա, որ երկարեց։ Վերադառնալով քննարկվող հարցին Միրզոյանը խոսքը փոխանցեց պրոֆիլային հանձնաժողովի ղեկավար Անդրանիկ Քոչարյանին, ով անդրադարձավ իր թիմակցի այն դիտարկմանը, թե ոստիկանությունում անհրաժեշտ է առավել մեծ թվով կանանց ներգրավվածություն։ Եթե դուք ձեր կողմից աչք նայեք, տեսնեք, որ այս ռեֆորմների պատասխանատուն կին է եւ շատ լավ է ներկայացրել այս խնդիրը եւ ոչ միայն ներկայացրել, այլ շատ լավ տիրապետում է ամբողջ էությունը։ Հաջորդ նախագծով իշխանությունն առաջարկում է խորհրդանին օժտել հանրաքվեի չեղարկման գործիքով, նախագիծը ներկայացնում էր Վահագն Հովակիմյանը։ Խորհրդանի կողմից արդեն իսկ նշանակված հանրաքվեն, այսինքն իր որոշումը, նախկինում կայացած որոշումը չեղարկելու ինստիտուտն է, որը կարող է տեղի ունենալ բացառապես ռազմական կամ արտակարգ դրության պայմաններում։ Հովակիմյանը Արտյոմ Ծառուկյանի ճշգրտող հարցին ի պատասխան ասաց, որ նախագիծը կապ չունի ապրիլի 5-ին նշանակված հանրաքվեի հետ, իսկ որոշ իշխանականներ չբացառեցին, որ կարող է կապ ունենալ։ Այստեղ ընդդիմադիրները խնդիր են տեսնում։ Ինձ թվում է դուք մի քիչ խճճվել եք, որովհետև կամ չեք պայմանավորվել իրար հետ ինչ խոսակ, կամ տարբեր օրենքներ եք քննարկում։ Մի մասը ասում է չէ, սա չի վերաբերվում հանրաքվեին։ Մի մասը ասում է վերաբերվում է։ Ժորժ ջան, կամ իրար հետ պայմանավորվեք, ինչ եք խոսում, կամ չգիտեմ, որովհետև իրականում դա մենք չենք խճճվել, դա դուք չեք խճճվել, դա մարդիկ են խճճվել, որոնք հիմա մեզ նայում են։ Ընդդիմության դիտարկմամբ նախագիծը ոտնահարում է սահմանադրությունը եւ բխում է կեղծ օրակարգից։ Բագրատաշենում, Բագրատաշենի անցակետի մոտ Գուշ Դուրգարյան, հա, մեր քաղաքացին, ասում է, այս ինչ եք քննարկում, հա, 100-ից ավել խմբված ենք այստեղ, մեր հարցերը լուծեք։ Երկուշաբթի օրվանից չենք կարողանում սահմանը անցնել, խնդիրներ կան։ Երկրի իրական օրակարգը թողած, ժողովրդին հուզող բազմաթիվ հարցերը թողած, սոցիալական այս լարվածությունը մեղմերուն ուղված տնտեսական ռեալ քայլերը թողած, մենք ընդհանրապես փորձում ենք բավարարել ձեր ամբիցիաները, ազատվել այս սահմանադրական դատարանից։ Ինչ եք վախենում հանրաքվեից, նշեց իմ գործընկերը, համաճարակը կավարտվի, արտակարգ մի խանգարեք, պարոն Դանելյան, համաճարակը կավարտվի, արտակարգ իրավիճակը կավարտվի, կանեք հանրաքվե եւ ի վերջո դուք եք ասել այս ամբիոնից, որ մեզ համար գերակա է լինելու ժողովրդի ձայնը, ժողովրդի ձայնով կորոշեք սահմանադրական դատարանի կամ որևէ այլ ինստիտուտի խնդիրը, բայց բերել եւ խորհրդարանին տալ լիազորություն իմ վստահ համոզմամբ հակասահմանադրական նույն տրամաբանությամբ վաղը դուք կարող եք ասել, որ եկեք խորհրդարանով Հայաստանը հռչակենք միապետություն։ Մենք այս մոտեցմանը եւ այս գաղափարախոսությանը եւ այս կեղծ օրակարգին դեմ ենք։ 6-րդ գումարման ժամանակահատվածում Ծառուկյան կուսակցությունների դաշինքը Հրայր Թովմասյանի տեխնացության մասով, ստեղծված իրավիճակի մասով, իրավական գործընթացների մասով դեմ խոսել է, դեմ քվեարկել է, բայց այդ ժամանակահատվածում այստեղ նստած շատ գործիչներ, արտախորհրդարանական ուժի ներկայացուցիչներ, հասարակական գործիչներ որևիցե կերպ արձագանք չեք ներկայացրել, որևիցե կերպ դիրքորոշում չեք հայտնել։ Սա որպես իրողություն։ Մենք ինչի ենք դեմ ուղիղ ժողովրդավարությանը, ինչ ա եղել։ Դուք ասում եք մեր ժողովրդին առողջության մասին եք մտածում, լավ եք անում մտածում եք, բայց եթե այդ ժողովրդին թողում եք, որ գնան մոլերը առևտուր անեն, ռեստորաններում քեֆ անեն, թող որ գան ընտրատարածքում ընտրություն անեն։ Եթե կա ձեզնից ինչ-որ մեկը, որ գիտի երբ է ավարտվելու, եկեք ասեք լավ, 10 տարի տևելու է, ասենք լավ, եթե 10 տարի տևելու է, եկեք այս տարբերակը, ասենք առաջ տանենք։ Մենք չգիտենք ինչքան է տևելու, եւ այդ չիմանալով հանդերձ ուզում ենք նախկինում հիմնավորած ամենաժողովրդավար, ամենալեգիտիմ տարբերակը փոխարինենք այլ տարբերակով։
Անդիմադիրների կարծիքով նախագծի պատճառն այն է, որ իշխանությունն այլևս վստահ չէ, թե ինչպիսին կլինեն հանրաքվեի արդյունքները։ Տեղի ունեցողը ընդդիմադիր պատգամավոր Իվետա Տոնոյանին հիշեցրեց հայտնի բրենդի գովազդը։ Սահմանադրական դատարանի հետ կապված հավերժական այս գործընթացը խորհրդարանական մեծամասնության կողմից նախաձեռնվող իմ մոտ այսպես Կոկա-կոլայի շատ հայտնի գովազդի տրամաբանությունն է հիշացնում, որտեղ մասնավորապես նշվում էր կրկին փորձիր։ Պարոն Հովակիմյան, դուք ձեր զեկույցի ընթացքում շատ այսպես սահուն կերպով շրջանցեցիք այն հանգամանքը, որ օրենսդրական այս նախաձեռնությամբ շեշտակիորեն սահմանադրական դատարանի լիազորությունների շրջանակը նեղացվում է, մասնավորապես անփոփոխելի հոդվածների քննարկման մասով, ինչպես նաև ԱՅՈ-ի եւ ոչի քարոզարշավների համար նախատեսված հիմնադրամների ֆինանսական մասն է ավելացվում, այնպես որ այստեղ կան բազմաթիվ հարցականներ, որոնք որ շատ լավ կլիներ, որպեսզի մենք քննարկելու ավելի երկար ժամանակահատված ունենայինք։ Իվետա Տոնոյանը ճիշտ ասում, կրկին փորձի, ես էլ ուրիշ բան եմ ասում։ Սա գիտեք ինչի նման է։ Հիշում եք, որ բակերում մարդիկ են գալի ասում են դանակ մկրած սրեմ, դանակ մկրած սրեմ ու ոչ մեկ չի իշնում, որ սրի դանակ մկրատը։ Հիմա պետք է վերջ տալ այս բանի, Ժորժ ջան, այսօր մեր երկրի առջև լրջագույն հարցեր են ծառացած։ Դանակ մկրած սրելու ժամանակը չի ՍԴ-ի շուրջը։ Սա ինստիտուտ է, ինստիտուտները պետք է հարգել, երեն կրկնում չեմ ուզում նույն բաները ասեմ, որ անձերը չեն, ինստիտուտն է, կոնկրետ իրավական ճանապարհներով մենք գնանք, պետք չի դրանից բան անել, լիազորությունները ոնց որ ասում է սահմանափակել, բերել արժային տար լիազորություն, որը հակասահմանադրական է։ ԲՀԿ-ն բացի քննադատությունից հանդես եկավ նաև կառուցողական առաջարկով։ Շաքե Իսայանի խոսքով այն բխում են նաև իշխանության շահերից։ Հանրաքվե նշանակելու մասին ազգային ժողովի որոշումը կարող է ուղարկել սահմանադրական դատարան եւ հուսալ, որ սահմանադրական դատարանը կընդունի որոշում եւ որ այն չի համապատասխանում Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Միաժամանակ արժան չի ունենա հանրաքվեն չեղարկելու ոչ լեգիտիմ իրավասություն։ Այսպիսով նախագծին կողմ արտահայտվեց միայն Իմ քայլը խմբակցությունը։ Վաչիկ Գրիգորյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։ Օրվա երկրորդ կեսին խորհրդարանում կառավարության անդամները պատասխանել են պատգամավորների հարցերին։ Վարչապետն անդրադարձել է Russian Voyage ընկերության կողմից տրված բանկային կեղծ երաշխիքների գործին։ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ կասկած չի կարող լինել, որ գործը պատշաճ քննության կարժանանա։ Պատգամավորները գործադիրի անդամներին հարցեր են ուղղել նաև COVID-19-ի դեմ տարվող պայքարի, արտաքին մարտահրավերների, ճանապարհաշինության, տրանսպորտի, կրթության ոլորտի խնդիրների վերաբերյալ։ Հայաստանում շինարարական բազմաթիվ աշխատանքներ ներկա պահին դադարեցված են, քանի որ դրանք իրականացնող կազմակերպությունները ներկայացրել են բանկային կեղծ երաշխիքներ, հայտնեց Անի Սամսոնյանը։ Այդպիսի մի շինարարական ընկերություն ներկայացրել է ևս կեղծ բանկային երաշխիքի փաստաթուղթ Russian Voyage, որի մասին մենք արդեն բարձրաձայնել ենք, եւ այդ ընկերության տնօրենը ազգակցական կապ ունի Ղալումյան ընտանիքի հետ, իսկ մենք գիտենք, որ Հայկ Ղալումյանը Իջևանի համայնքի ղեկավարի պաշտոնակատարը ձեր մտերիմն է, ձեր քավորը։ Նիկոլ Փաշինյանն ասաց, որ դեպքը բացահայտել է վարչապետին ենթակա պետական վերահսկողական ծառայությունը, նյութերն ուղարկվել են ԱԱԾ, վարչապետի համոզմամբ կասկած չի կարող լինել, որ գործը պատշաճ քննության կարժանանա։ Հայաստանը փոքր երկիր է, որ շատ փորփր ենք, հնարավոր է ձեր ընտանիքի հետ էլ կապեր գտնվեն, եւ ես կհանձնարարեմ անպայման այդ հարցը գտնել, եւ ես շատ դժվար եմ պատկերացնում Հայաստանի Հանրապետությունում, ասենք շատ քիչ կան մարդիկ, որոնք կապով իրար հետ կապված չեն։ Փաշինյանը նաև հիշեցրեց, որ գիտնականների համոզմամբ աշխարհի յուրաքանչյուր երկու բնակիչ 4-րդ մարդու միջոցով կապված են իրար հետ։ Եթե դուք ակնարկում եք, որ այստեղ կեղծ երաշխիքները կարող են կապ ունենալ իշխանության հետ, դուք սխալ պատկերացում ունեք գործող իշխանության մասին։ Կորոնավիրուսի մասին, երբ Հայաստանը կարող է անցնել կարանտինային խիստ ռեժիմի, առողջապահության նախարարից հետաքրքրվեց Արման Բաբաջանյանը։ Ինչ վերաբերում է երբ կարիք կլինի լոկդաունի, ես կարծում եմ այդտեղ կարելի է կիրառել թե պարզ բանաձևեր, թե մի քիչ ավելի բարդ հաշվարկներ, երբ որ մեր քաղաքացիները կմնան առանց պատշաճ բուժօգնության եւ խոսքը միայն հիվանդանոցային բուժօգնության մասին չի, որտեղ մենք բուժօգնություն տրամադրում ենք նաեւ տնային պայմաններում, առողջության առաջնային պահպանման օղակի միջոցով, ինչի ուղղությամբ մենք հիմա շարժվում ենք եւ մենք հիվանդանոցները բեռնաթափելով
թեթև ձևերը ուղարկեցինք տուն։ Համաճարակն ամենաուժեղը հարվածել է ռեստորանային բիզնեսին, ի տարբերություն սրճարանների, ռեստորաններն ավելի մեծ վնասներ են կրում, կառավարությունը ինչպես է աջակցելու ոլորտի աշխատակիցներին, հետաքրքրվեցին Լուսավոր Հայաստանից։ Բացելը իհարկե խնդրի լուծում չի, այսինքն հետ նահանջել կանոնից, որը կանխարգելում է վարակը, որպեսզի լուծվի տնտեսական հարց, երևի թե չեն կանի։ Վարակից գալիք ուժած մյուս ոլորտը տուրիզմն է, ազգային ժողովի ընդդիմադիր փոխնախագահը նախորդ շաբաթ հանդիպել էր ոլորտի 250-ից ավելի ընկերությունների ներկայացուցիչներին։ Աշխատանքային քննարկման ընթացքում մասնագետները ահազանգել էին, հայտնվել են չափազանց ծանր վիճակում։ Տուրիզմի ոլորտի ներկայացուցիչների համար շատ դժվար ժամանակներ են, մի շարք խնդիրներ են առաջացել, մասնավորապես նրանց մեջ բազմաթիվ կազմակերպության ներկայացուցիչներ կան, որոնք վարկեր են վերցրել, տարբեր պայմանագրեր ունեն տարբեր կազմակերպության ներկայացուցիչների հետ, խոշոր մի շարք ընկերություններ կան, որոնք վաճառել են շուրջ 1600 ավիատոմսեր, ընդհանուր թվով 400 միլիոն դրամի չափով, որպես կանխավճար են ստացել, եւ տուրիզմի ոլորտի փոխկապակցված մի շարք ընկերություններ, անհատներ, զբոսավարներ հայտնվել են դժվարին վիճակում եւ կացության մեջ։ Էկոնոմիկայի նախարարի խոսքով երկու հարց կա, որոնց լուծումը դեռ չեն գտել։ Մեկը վերաբերում է բանկային պարտավորություններին, մյուսը հարկային արտոնություններին։ Հարցեր կան, որ շարունակում ենք դիտարկել, մտածում ենք, որ առաջիկայում ինչ-որ լուծումներ կգտնենք նաեւ օգտակար աջակցության ձև կգտնենք նաև այդ կազմակերպությունների որոշ մասի համար։ Համաճարակը անդրադարձել է նաև բուհ ընդունվելու գործընթացի վրա։ Արայիկ Հարությունյանը տեղեկացրեց, դիմորդի գրանցումը լինելու է առցանց, բայց քննությունն անցկացվելու է քննական կենտրոնում։ Ընդունելությունը լինելու է մեկ քննությամբ։ Գերմանիան իր քաղաքացիներին հորդորում է Արցախ չայցելել, զգուշացնելով Ադրբեջանի կողմից հնարավոր պատժամիջոցների մասին, ինչպիսի պատասխան է հայկական կողմը տալիս նման զգուշացումներին, արտգործնախարարից հետաքրքրվեց Տարոն Սիմոնյանը։ Խնդրեմ ձեզ ուղղակի չդատել մեր տարբեր գործընկերների դիրքորոշումները Լեռնային Ղարաբաղի հարցով նման այդ ճանապարհորդությունների խորհուրդների միջոցով, որովհետև դուք նշեցիք Գերմանիայի դիրքորոշումը Լեռնային Ղարաբաղի հարցում առավել քան մեկ անգամ եւ առավել քան հստակ արտահայտված է։ Հայաստանը պատրաստ է համարժեք պատասխան տալ Ադրբեջանի գործողություններին եւ սպառնալիքներին, նախարարն այս թեմային անդրադարձավ պատասխանելով Սերգեյ Բագրատյանի հարցին։ Ապրիլյան պատերազմը եւ դրանից առաջ եւ դրանից հետո այս դիվերսիոն գործողությունները համարժեք պատասխան չեն ստանում, այսինքն մենք միգուցե ԵՀԿ Մինսկի խմբի շրջանակներում ամրագրենք նաև հետևյալ դրույթը, որ նմանատիպ հաջորդ դիվերսիայի կամ նման հավակնությունների դեպքում մենք այլևս չենք երաշխավորում Ադրբեջանի անվտանգությունը։ Մենք չենք համարում նման նույն հռետորաբանությամբ, նույն էմոցիոնալ ոգով ներգրավել նման լեզվաբանական հակամարտության մեջ։ ԲՀԿ-ից հետաքրքրվեցին ակնալի ճարմավիր ճանապարհահատվածի մասին։ Արդեն երկար ժամանակ է այնտեղ կատարվում է բյուջեով նախատեսված ամենամյա փոսային նորոգումներ։ Արդյոք այս տարի կիրականացվեն միջին նորոգման աշխատանքները եւ եթե այո, ապա ավելնոր շռայլություն չէ նույն ճանապարհը նույն տարվա մեջ երկու անգամ ասֆալտապատել։ Մենք արդեն իսկ 2021 թվականի հիմնանորոգումների մեջ այդ ճանապարհը նախատեսել ենք, շուտով մրցույթի կդրվեն նախագծանախահաշվային աշխատանքների համար մրցույթները եւ մենք կունենանք նորմալ ճանապարհ, որը երկար կծառայի մեր քաղաքացիներին։ Հին մեխանիզմով նոր նպատակի չես հասնի Արթուր Դալաքյանն անդրադարձավ տրանսպորտի ոլորտին, ընդգծեց, ոչ այնքան հարց, որքան առաջարկ ունի։ Ես առաջարկում եմ ձեզ, որպեսզի դուք ձեր դիրքորոշումը վերանայեք այս ոլորտի նկատմամբ։ Եվ այս ցանկությունների վերած ոլորտը փորձեք համախմբել մեկտեղ, ստեղծեք նոր տրանսպորտային կոմիտե, որ ես համոզված եմ նոր արդյունքներ կտա այս ոլորտի զարգացման հետ կապված։ Իհարկե խնդիրներ կան եւ մենք ունենք պատկերացումներ այդ խնդիրները լուծելու մասին։ Տրանսպորտային ոլորտում լուծված ամենամեծ խնդիրն ըստ վարչապետի այն է, որ Հայաստանի քաղաքացիները կորոնավիրուսից առաջ 50-ից 60 եվրոյով թռչում էին Եվրոպա եւ հետ գալիս։ Իզաբելլա Հովանիսյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։
Մայիսի 28-ին Սարդարապատի մուտքը փակ կլինի տրանսպորտային միջոցների ու հանրության համար կորոնավիրուսի տարածման կանխարգելման նպատակով ոստիկանությունը հորդորում է զերծ մնալ նաև հանգստյան օրերին մասսայական միջոցառումներից։ Պետական մարմինները շարունակում են հետևել, թե ինչպես է բնակչությունը պահպանում հակահամաճարակային կանոնները։ Վերահսկողության արդյունքում հայտնաբերվել են մի շարք խախտումներ։ Մայիսի 26-ի դրությամբ կասեցվել է 932 տնտեսվարողի գործունեություն։ Մայիսի 28-ին կարգելվի տրանսպորտային միջոցների և քաղաքացիների մուտքը Սարդարապատի հուշահամալիր ոստիկանությունից հայտնում են, որ կարգը խախտելը կառաջացնի իրավական հետևանքներ։ Սահմանափակումները գործում են հանրապետությունում համավարակի տարածումը կանխելու և մարդկային հնարավոր կուտակումներից խուսափելու նպատակով։ Համավարակի հնարավոր տարածումը կանխելու նպատակով ոստիկանությունը նաև հորդորում է զերծ մնալ մասսայական միջոցառումներից, այդ թվում հանգստյան օրերին ուխտագնացություններ, արշավներ ու հավաքույթներ կազմակերպելուց։ Խախտումներ թույլ չտալու համար ոստիկանության աշխատակիցները ծառայություն կիրականացնեն ուխտատեղիներում ու տեսարժան վայրերում, կվերահսկվեն Ղալթախչիի, Սուրբ Հովհաննես Մատուրի, Աղավնավանքի, Գոշավանքի, Հայրավանքի, Մայրավանքի, Ծաղկևանքի, Գեղարդավանքի, Ամբերդի և այլ սրբատեղերի ու Շրեշտ Ասսարի, Շիկահողի արգելավայրի, Շառաչի և Խոսրովի անտառի ջրվեժների ու այլ վայրերի տարածքները։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը պաշտպանիչ ու բժշկական ձեռնոցների շրջանառության ոլորտում վարույթ է հարուցել մի շարք տնտեսվարողների նկատմամբ։ Ուսումնասիրությամբ պարզվել է, որ մեծածախ իրացնողների և առևտրային ցանցերի կողմից մարտ-մայիս ամիսներին ձեռնոցների իրացման ոլորտում նկատվել են հնարավոր չհիմնավորված բարձր գներ։ Մեկ զույգ ձեռնոցի մեծածախ վաճառքի գինը մայիսին միջինում եղել է 31-ից 86 դրամ, իսկ մանրածախ իրացման գինը միջինում 34-ից 90 դրամ։ Ավելի վաղ վարույթ էր հարուցվել նաև մեկանգամյա օգտագործման դիմակների իրացմամբ զբաղվող տնտեսվարողների նկատմամբ։ Տնտեսվարողների ցանկը կարող է ընդլայնվել։ Առողջապահական և աշխատանքի տեսչական մարմնի լայնածավալ մշտադիտարկումները ողջ հանրապետությամբ շարունակվում են։ Մայիսի 26-ի դրությամբ տեսչական մարմնի արձանագրած խախտումների հիմքով Պարետի կողմից կասեցման որոշումների թիվը 932 է։ Նշվածից 352 կասեցումը վերջին 7 օրում է իրականացվել։ Եվս 109-ի մոտ արձանագրված խախտումների հիմքով Պարետին ներկայացվել է կասեցման միջնորդություն։ Արտակարգ դրության շրջանում Երևանում և մարզերում մշտադիտարկվել է շուրջ 4103 տնտեսվարողի գործունեություն։ Տեսչական մարմնի տարածած հաղորդագրության մեջ նշվում է, որ մայրաքաղաքի ծայրամասերում գործող տնտեսվարողների կողմից ավելի շատ է անտեսվում անվտանգության կանոնների պահպանումը, իսկ մարզերում կա անվտանգության նորմերի վերաբերյալ իրազեկման պակաս։ Կասեցման ենթարկված տնտեսվարողների մեջ առավել մեծ թիվ են կազմում գեղեցկության սրահները, ստոմատոլոգիական կենտրոնները, մանրածախ առևտրի կետերն ու սուպերմարկետները։ Սննդի անվտանգության տեսչական մարմինը մայրաքաղաքի մշտադիտարկված 55 մանկապարտեզներից 14-ում խախտումներ է հայտնաբերվել։ Պարզվել է, որ այս նախակրթարաններում ոչ բոլոր աշխատակիցներն են կրել ձեռնոցներ և դիմակներ, երեխաների և աշխատակիցների ջերմաչափման գրանցամատյանները բացակայել են կամ թերի են եղել։ Երեխաների քնի ժամանակ չի պահպանվել սահմանված սոցիալական հեռավորությունը։ Բացակայել են ախտահանության մասին գրառումները, խոհանոցներում, սանհանգույցներում բացակայել են մակնշված աղբամանները դիմակների և ձեռնոցների համար, իսկ մանկապարտեզներից մեկում լրացած են եղել աշխատակիցների մեծ մասի սանիտարական գրքույկների ժամկետները։ Խախտումների մասին տեղեկությունը կներկայացվի Պարետատուն։ Մայիսի 27-ին Նորք Մարաշ և Նուբարաշեն վարչական շրջաններում քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնի և ճանապարհային ոստիկանության գործակցությամբ մշտադիտարկված 47 մարդատար տաքսիներում 47 խախտում է հայտնաբերվել։ 15-ի դեպքում վարորդի կողքին նստած ուղևորներն իջեցվել են կամ տեղափոխվել են մեքենայի հետևի նստատեղ։ 4 ուղևոր և 28 վարորդ երթևեկել են առանց դիմակի։ Կազմվել է 12 արձանագրություն։ Դիտարկված 15 կանոնավոր երթուղիներով տրանսպորտային միջոցներում հայտնաբերվել է խախտման 3 դեպք։ 2 միկրոավտոբուսներում դիմացի նստարանից 2 ուղևոր իջեցվել է։ Մեքենաներից մեկում բացակայել են ախտահանիչ միջոցները։ Մեկ տրանսպորտային միջոցում վարորդը երթևեկել է առանց դիմակի, իսկ ուղևորը եղել է կանգնած։ Նա դուրս է հրավիրվել սրահից։ Բոլոր վարորդներին տրվել են ցուցումներ խստագույնս պահպանելու սահմանված անվտանգության նորմերը։ Մշտադիտարկումները շարունակվում են։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ 3 տեսակապի ձևաչափով տեղի ունեցել ՀԱՊԿ անդամ պետությունների արտգործնախարարների խորհրդի նիստը։ Զոհրաբ Մնացականյանը կարևոր է համարել համավարակի պայմաններում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի գլոբալ հրադադարի կոչին աջակցելու վերաբերյալ հայտարարության ընդունումը։ Նա գործընկերների ուշադրությունն է հրավիրել այն փաստի վրա, որ Ադրբեջանը չի հրաժարվում ռազմատենչ հռետորաբանությունից։ Շփման գծում հրադադարի ռեժիմը խախտվում է, սահմանին շարունակվում են սադրանքները։ Միջազգային հանձնառությունների խախտմամբ անցկացվել են հերթական զորավարժությունները։ Այդ օրինակ գործողությունները, որոնք
աղախար խլում են տարածաշրջանային կայունությունը, լուրջ վնաս են հասցնում խաղաղ գործընթացին, պետք է դատապարտվեն։ Մենք կտրականապես բացառում ենք ուժի կամ ուժի սպառնալիքի կիրառումը եւ շարունակում ենք խաղաղ գործընթացում մեր կառուցողական մասնակցությունը, որի ներուժը չի կարող լիարժեք իրացվել առանց Արցախի ժողովրդի մասնակցության ու բոլոր կողմերի համարժեք փոխզիջման, ասել է Զոհրաբ Մնացականյանը։ Նիստի ավարտին ընդունվել են համատեղ հայտարարություններ, այդ թվում համընդհանուր հրադադար հաստատելու ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի կոչին աջակցության մասին։ Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակն անդրադարձել է որոշ լրատվամիջոցներում հրապարակված տեղեկությանը, որ երեկ ադրբեջանական կողմից Կրակոցից հայկական զորամասերից մեկի գումարտակի հրամանատարի մեքենան այրվել է։ Զորքերի առօրյա գործունեության ընթացքում նման միջադեպերը բացառված չեն։ Սահմանին փոխհրաձգություն լինում է ամեն օր, ինչի հետևանքով թե մեր, թե հակառակորդի ռազմական տեխնիկան վնասվում է, Facebook-ի էջում գրել է Շուշան Ստեփանյանը։ Նրա տեղեկացմամբ միջադեպը տեղի է ունեցել միջդիրքային տարածքում հայկական զինված ուժերի կողմից կառուցվող նոր ամրաշինությունների շրջանում, ավտոմեքենան այրվել է, սակայն այն գումարտակի հրամանատարին չի սպասարկում։ Պաշտպանության նախարարության խոսնակը հավելել է, որ Նախիջևանի մասնավորապես նշված ուղղություններում իրավիճակը հարաբերական կայուն է եւ վերահսկելի, մտահոգիչ զարգացումներ չկան։ Ես Արմեն Բիլյանին կրակելուց չեմ տեսել, իմ ցուցմունքներում էլ նշվել է այնպես, ինչպես քննիչն է ցանկացել։ Ստասնածառեր խմբի գործով նիստի ժամանակ ասել է որպես վկա հարցաքննվող անջատված գործով ամբաստանյալ Էդգար Սողոմոնյանը։ Խմբի անդամների դեմ ցուցմունք տված եւ գնդից դուրս գալուց հետո ազատության մեջ հայտնված Սողոմոնյանը ուշագրավ հայտարարություններ է արել, պնդելով, որ իրեն ծեծել են։ Ուշագրավ բացահայտումներ ու նոր զարգացումներ Ստասնածառեր խմբի գործով դատական նիստի ժամանակ դատարանում որպես վկա հարցաքննվել է խմբի անդամների դեմ ցուցմունք տված եւ գնդից դուրս գալուց հետո ազատության մեջ հայտնված Էդգար Սողոմոնյանը։ Վերջինս ուշագրավ հայտարարություններ է արել մոտ 4 տարի անազատության մեջ գտնվող Արմեն Բիլյանի վերաբերյալ, ով մեղադրվում է ոստիկան Գագիկ Մկրտչյանին հրազենային վիրավորում հասցնելու համար։ Ես Արմեն Բիլյանի չեմ տեսել կրակելուց, ոչ տեսել եմ զենքով, գրավոր ցուցմունքների հետ կապված, որ ես ինչ-որ տեսել եմ Արմեն Բիլյանին կրակել ինչ-որ միտեղ, դա իմ բառերից չէ եկել։ Սողոմոնյանը հայտարարեց նաև, որ գնդի տարածքում վիրավորված, հետո հիվանդանոցում մահացած ոստիկան Գագիկ Մկրտչյանին նույնպես չի տեսել։ Ցուցմունքներում նշվել է, որ ես Յանին տեսել եմ ձեր ասած ինչ-որ մեկին, միգուցե ինչ-որ մեկ ձեռը, մեկ թևին գցած, թե ինչ-որ բան, դա իմ բառերից չէ եկել, դա շարադրված է այնպես, ինչպես որ քննչական ծառայությունում են ուզեցել այդպես նկարագրվի եւ այդպես ձևակերպել են այդ ցուցմունքը եւ ցանկացել են կորզեն ինձանից ինչ-որ ցուցմունք։ Վկան ուշագրավ հայտարարություններ արեց նաև գնդի տարածքում արված փորձաքննությունների վերաբերյալ։ Դուք չեք ցույց տվել տեղերը, այլ ձեզ քննիչն է ցույց տվել որտեղ որ ինչ պետքա ցույց տաք կամ խոսեք։ Այո, ասենք ես պատի այս կողմից ինչ-որ տոալետա, տոալետի դեմը ինչ-որ բանը իրանց ասելով տեսել եմ Արմենին, որ ինչ-որ զենքը ձեռին, սես բռնած, ասում եմ ես դες բան չեմ տեսել, ասում եմ խոսքի կարող դժեր դներեք սենց դիրքավորված դիրք է ինձ նկարագրեմ, որ սես կային է, սես պուլել յանի բռնածա դռան վրա, ինչ-որ բան, ես դες բան չեմ տեսել, ստար իրանք տեխնիկական օգտագործել են, որ ասենք խոսքի ես նկարագրեմ այդ ձև, ես դες բան չեմ տեսել ու իրանք նկարագրածով իրանք ցույց են տվել, որ ոնց կասես։ Իրեն հարցաքննած քննիչներից վկան հիշեց քննչական խմբի ղեկավար Էդիկ Հակոբյանին, ով ըստ նրա ճնշումներ է գործադրել ու ցուցմունք է գործել։ Պաշտպանը ներկա չի եղել հարցաքննության ժամանակ, նախորդ ինձ ճնշում են գործադրել, որ մենք սա գիտենք, սա գրավի սրոք ես գնալու 16 տարի, 26 տարի, մենք սա գիտենք, հեսա ոնց կասեն, այտենց է կանենք, այտենց կգրվի, ստորաբերես, կասես ճիշտ է։ Նախորդ հարցաքննությունների ժամանակ Էդգար Սողոմոնյանը նշել էր, որ իր նկատմամբ նաև ֆիզիկական բռնություն է գործադրվել։ Մեղադրող դատախազին հետաքրքրում էր, արդյոք դա համապատասխանում է իրականությանը եւ ով է բռնություն գործադրել։ Բռնություն գործադրվել է այն ժամանակ, երբ որ հանձնվելու ժամանակ, որ գնդի տարածքից արդյոք Վիլիսը դրեցին տարան, ծեծելով լավ հավեսով։ Մեկ է փոքր բաց է այդպես տեսքել է։ Լավ ծեծելով տարան գցեցին սենյակների մեջ ու սկսեցին ձեռի բռնություններով, ամեն ինչով, պաշտպանը, ես պաշտպանին ասել էի, որ այդպես բան է եղել, պաշտպանը ասել էր, որ ինչի համար է այդպես բան արել, գործ էր ասել, որ դրա համար շարունակվի, հետո նորից քննիչ Հակոբյանը մի խոսքով Յանին, որ
իր միտքում էլի ասենք ոսկի բան հրաժարվի դրանից, որ ասենք տվյալ անձի հետ խնդիրներ չառաջանա։ Մոտ 5 ժամ Էդգար Սողոմոնյանը պատասխանել է կողմերի հարցերին։ Դատարանը համարել է հարցաքննությունը ավարտված։ Արթուր Հակոբյան, Էպիկենտրոն։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ռոբերտ Քոչարյանի մեղսագրվող 300-ի առաջին հոդվածի վերաբերյալ իր խորհրդատվական կարծիքը կհրապարակի մայիսի 20-ին։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է պաշտոնատար անձին առանձնապես խոշոր չափի կաշառք տալու հերթական դեպքը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիան նախկին նախագահի նկատմամբ էլ հետախուզում է հայտարարվել։ Քրեական իրավական լրահոսը առաջարկվող տեսաշարում։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը Գուրգեն Մարգարյանի գործով մի էդի վճիռը համարել է Ադրբեջանի հայատյաց քաղաքականության դեմ կայացրած դատավճիռ։ Այն ոչ միայն ճանաչում է, այլև անընդունելի է որակում Ադրբեջանի կողմից պետական մակարդակով հայերի հանդեպ ատելության հողի վրա գործած հանցագործությունների խրախուսումը։ Հայաստանի Հանրապետությունը դիտարկում է մի էդ այս վճիռը որպես պահանջ Ադրբեջանի իշխանություններից վերականգնելու արդարությունը Գուրգեն Մարգարյանի ահասարսուռ սպանության գործում եւ դադարեցնելու հայերի նկատմամբ ռասիստական քաղաքականությունը, նշված է արտաքին գործերի նախարարության հայտարարության մեջ։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը Ռոբերտ Քոչարյանին մեղսագրվող 300.1 հոդվածի վերաբերյալ իր խորհրդատվական կարծիքը կհրապարակի մայիսի 29-ին։ Սահմանադրական դատարանի նախորդ տարվա ամռանը ներկայացրած եւ Եվրադատարանի մեծ պալատի կողմից հոկտեմբերի 2-ին վարույթ ընդունված դիմումը վերաբերում է սահմանադրական կարգը տապալելու հոդվածի մեկնաբանությանը եւ դրա կիրառմանը Մարդու իրավունքների եվրոպական կոնվենցիայի 7-րդ հոդվածի լույսի ներքո։ Հիշեցնենք, դատավոր Դավիթ Գրիգորյանը եւ Ռոբերտ Քոչարյանի ներկայացուցիչը դիմել էին սահմանադրական դատարան երկրորդ նախագահին մեղսագրվող սահմանադրական կարգը տապալելու մասին դրույթի սահմանադրականությունը եւ նախագահի անձեռնամխելիության ինստիտուտի էությունը որոշելու խնդրանքով։ Սահմանադրական դատարանն էլ իր հերթին որոշել էր կասեցնել դիմումի քննությունը եւ խորհրդատվության համար դիմել Մարդու իրավունքների եվրոպական դատարանին եւ Եվրոպայի խորհրդի Վենետիկի հանձնաժողովին։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ հետախուզում է հայտարարվել։ Facebook-յան իր էջում տեղեկացրել է Հայրապետյանի պաշտպան Ամրամ Մակինյանը։ Այսօր որոշում է կայացվել Ռուբեն Հայրապետյանի նկատմամբ հետախուզում հայտարարելու մասին եւ դա այն դեպքում, երբ հստակ հայտնի է նրա գտնվելու վայրը։ Առկա են Հայաստան վերադառնալու անհաղթահարելի խոչընդոտներ, որոնց մասին մենք պատշաճ իրազեկել ենք քննիչին։ Իհարկե չեն մոռացել նաեւ կալանավորումը որպես խափանման միջոց ընտրելու միջնորդություն ներկայացնել դատարան։ Օրենք համավարակ կարանտին, չէ, չենք լսել, գրել է Հայրապետյանի պաշտպանը։ Ազգային անվտանգության ծառայությունը կանխարգելել է բժշկական կեղծ փաստաթղթերի հիման վրա ժամկետային զինվորական ծառայությունից խուսափելու դեպքը եւ բացահայտել առանձնապես խոշոր չափերի կաշառք ստանալու դեպք։ Մայիսի 24-ին բերման է ենթարկվել 4 քաղաքացի, որոնք նույն օրը ներգրավել են որպես կասկածյալ։ Նրանք պաշտպանների ներկայությամբ տվել են խոստովանական ցուցմունքներ, բացահայտելով կոռուպցիոն մեխանիզմում ներգրավված անձանց շրջանակը։ Պարզվել է կասկածյալներից մեկը զինծառայությունից որդու տարկետման ժամկետը երկարացնելու նպատակով համաձայնություն է ձեռք բերել հանրապետական զինվորական հոսպիտալի նախկին աշխատակցի հետ $3000 կաշառքի դիմաց։ Վերջինը ստանալով կաշառքը հանդիպել է զինվորական կոմիսարիատի պաշտոնյայի հետ, սակայն վերջին հրաժարվել է ստանալ կաշառքի առարկան։ Դրանից հետո հոսպիտալի նախկին աշխատակիցը $2000 վերադարձրել է, իսկ 1000-ը խաբեությամբ հափշտակել։ Բերման ենթարկվածների նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Վաչիկ Գրիգորյան, Էպիկենտրոն։ Ֆինանսական առումով 2019 բարեհաջող տարի էր, բանկային համակարգը մեծ առաջընթաց էր արձանագրել։ Նախորդ տարվա ֆինանսական կայունության մասին հաշվետվությունը ներկայացնելիս ասել է Կենտրոնական բանկի ֆինանսական կայունության դեպարտամենտի տնօրենը։ Անդրանիկ Գրիգորյանի խոսքով այդ կայունության շնորհիվ էլ ճգնաժամային այս փուլում բանկերը կարողացել են աջակցել պետությանն ու հաճախորդներին։ 2019-ը ֆինանսական առումով հաջող տարի էր, պատմական 2018-ի բոլոր կանխատեսումները կատարվեցին։ Կենտրոնական բանկի ֆինանսական կայունության դեպարտամենտի տնօրենն ասում է, կապիտալի ավանդների առումով վերջին տարիներին բանկային համակարգը մեծ առաջընթաց ունի։ Անդրանիկ Գրիգորյանն առանձնացնում է անցած տարում հատկապես տնտեսությունների վարկավորման ծավալները։ Մենք էական աճ ենք նկատել հիփոթեկային վարկերի եւ տնային տնտեսություններին տրամադրված այլ տեսակի վարկավորման ոլորտում եւ քանիցս հայտարարել ենք, որ մենք ուշադիր հետևում ենք, մոնիտորինգ ենք իրականացնում այս վարկերի վարկագծին, ընդհանրապես տնային տնտեսությունների եկամուտի հետ կապված եկամուտի բեռ, վարկային բեռ, պարտքի բեռ, այս ցուցանիշների զարգացումներին։ Գլխավոր դրամատան մասնագետի խոսքով տնտեսության զարգացման, հաճախորդների ներգրավվածության եւ սպասարկման համար բանկային ոլորտը մեծ սպառում է ապահովել։ Հենց դրա շնորհիվ էլ բանկերը ճգնաժամային այս փուլում կարողացան տնտեսությանը ինքնակամ ձեռք մեկնել։ Առաջիններից մեկը արձագանքել ֆինանսական համակարգի եւ տնտեսությունում տեղի ունեցող բացասական երևույթներին, որի պատճառով մենք ունեցանք ընդհանուր տնտեսական ակտիվության դանդաղում տարբեր տեսակի բիզնեսների եւ
գործունեության դադարեցում եւ այլն պայմանավորված համավարակով։ Գրիգորյանը մեկ անգամ էլ հիշեցնում է մինչև այս պահը բանկերը գրեթե 540,000 ֆիզիկական եւ 17,000 էլ իրավաբանական անձի վարկային պարտավորություններում վերանայումներ են արել։ Մոտ 3 ամսով հետաձգվել են դրանց մուծումները լրացուցիչ բերջ ստեղծելու համար։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Տավուշի մարզում փլուզման եզրին գտնվող տանտանիքը կվերականգնվի Viva MTS-ի ֆինանսավորման եւ Fuller տնաշինական կենտրոնի աջակցության շնորհիվ։ Տավուշի մարզի Խաշթարա գյուղի բնակիչներն այդ տան ապրել են 17 տարի։ Մոտ 9 տարի առաջ կառուցված առաստաղը տևական անձրևներից թուլացել է եւ ամեն վայրկյան փլուզվելու վտանգի առաջ է կանգնել։ Խոնավությունից ու ծանրությունից արդեն իսկ փլուզվել է տան խոհանոցի առաստաղը։ Տավուշի մարզի Խաշտարա գյուղում բնակվող Գուլակյանների ընտանիքը բնակարանի ոչ այնքան հարմարավետության, որքան անվտանգության խնդիր ունի։ Ավելի քան 9 տարի առաջ կառուցված տան առաստաղը տևական անձրևներից թուլացել է եւ ամեն վայրկյան կարող է ամբողջությամբ փլուզվել։ Ինքը շատ որ հին է, տանիքը լավը չի ու ամեն անձրևներին անհանգստություն այլի մեզ համար կաթում է։ Տանտերը զինվորական հարությունը 3 դուստրերի եւ կնոջ հետ արդեն 17 տարի ապրում է սահմանից 12 կիլոմետր հեռավորության վրա գտնվող հորաքրոջ տանը։ Հաճախ ստիպված է լինում ընտանիքին մենակ թողնել, ինչը անհանգստության պատճառ է դառնում։ Անհանգստությունը մեծացել է, երբ խոնավությունից ու ծանրությունից փլուզվել է տան խոհանոցի առաստաղը։ Այս հատված ընտանիքի անդամներն ընդհանրապես խուսափում են գնալ։ Տանիքում մեծ քանակությամբ հող կար կուտակած, ժամանակին այդպես են կառուցել, դե արդեն այդքանը խոնավանալով ծանրացել էր, հետո առաստաղը պոկվեց։ Հիմա նույն վտանգը մյուս սենյակում կա, անհանգստանում ենք էլի։ Զարինեն ասում է, առաստաղի փլուզված հատվածը վերականգնելու ուղղությամբ աշխատանքներ չեն տարվել, քանի որ տանիքն ամբողջությամբ վերականգնելու կարիք ունի։ Viva MTS-ի ֆինանսավորման եւ Fuller տնաշինական կենտրոնի աջակցության շնորհիվ մինչև տարեվերջ տանտանիքը կկառուցվի, իսկ հեռավոր մարզում բնակվող եւս մեկ երիտասարդ ընտանիք կազատվի տարիներ շարունակ մեծացող խնդրից։ Սա շատ մեծ աշխատանք է, շատ մեծ օգնություն է երիտասարդ ընտանիքներին, մեծ ընտանիքներին, ամենամեծ աջակցությունը ֆինանսավորումն է։ Եթե այսքանը կա, արդեն մնացածը կկազմակերպվի։ Իսկ մինչև ծրագրի իրականացումը Զարինեն զբաղվելու է երեխաների կրթությամբ եւ ինքնակրթությամբ։ Նա հեռակա բարձրագույն կրթություն է ստանում, օրինակ դառնալով իր երեխաների համար։ Նազելի Ստեփանյան, Էպիկենտրոն։ Այսքանն այսօրվա համար ես եւ իմ գործընկերները ձեզ հրաժեշտ ենք տալիս եւ կրկին հիշեցնում դիմակի ճիշտ օգտվելը, ձեռքերը հաճախակի ախտահանելն ու սոցիալական հեռավորություն պահելը էականորեն նվազեցնում են կորոնավիրուսով վարակվելու վտանգը։ Առողջ եղեք, ցտեսություն։